Ավանդական IQ ունեի 2013 թվականին 18 թվականին որոշեցինք, քանի որ սկսեցինք այդ կաֆիլային համակարգ սարքել եւ այլն, սկսեցինք ավելի շատ կորոնալ դրանք։ Ու մենք ինտենսիվ IQ 2018 առաջին ինտենսիվ IQ։ Երբ եք բերք սպասում։ Հա,
որպես որ նայում ենք, տպավորությունը ավելի ցած է տպավորությունը, բայց սենց փաստորեն, այսինքն բան կա էլի, նես տպավորությունը հերգես թե նստում է հենց ծառերի վրա, բայց իրականում ավելի մեծ տարածք կա։ Իսկ կարկուտի ժամանակ սա բացվում է, երբ կարկուտ կուտակվում է, ոսկա թափվում է, եթե շատ է կարկուտ, հա, եթե շատ է կարկուտ, եթե քիչ է լինում, ինքը էս արանքներով թափվում է, ցանցի էլաստիկության մասին։ Եթե շատ է լինում ցանրություն, ինքը բացվում է, ստեղա թափում, ծառի վրա չի ընկնում։ Ինքը այնքան նկատեցի երախը, հա։ Առաջին հատվածը դերին պանելն է, դելի դերի ռեզերվուարն է։ Էդ էդ բանը։ Բասը ինչ ունենք, այո։ Էսքանը, այո։ Դուրս եկում ապան դաթը։ Հա։ Համում է դրամատոմպով հարավ։ Պարտանյութեր է լսվում եք ջրի մեջ։ Չէ, մեր համակարգը Սարգսի պարտանյութը։ Դուրը դուրս է գալիս էս մանը։ Էս կաթոցիչն է։ Երկու կողմը կա։ Ինքը ծառին համապատասխան հեռավորության վրա կաթում է ստեղ։ Ստեղ ինքը ներքևը ունենում է բուրգաձև վիճակ, այսինքն 60 սանտիմետր խորությամբ, որի շնենք է տաթիլի կատաստեղ է, ինքը 80 սանտիմետր լայնությամբ, արդեն կոնասարկել, հա, ու ինքը արմատները կարողանում է արդեն դղիկ ճիշտ ցնցել։ Իսկ պարտանյութը մեր մոտ այդ համակարգը դրաշքի, մեր մոտ ձերքով կամ այդ գյուղտեխնիկայով կրստում է։ Մեզ ծառը բարձանալու է այսքան, հա։ Այս ծառը այս տարի մենք ունենանք սրանից եղս 40-50 սանտիմետր, մյուս տարի մենք սենց ունենալու ենք սիրուն կանաչ պատ։ Լավ ավելացնելու ենք, բավարարի հետ է լավ ավելացնելու ենք, ու ինքը մինչև համարյա վերջ է, մինչև համարյա վերջ, իսկ բերք լավակում եք հնացված արդեն, պատմում է լարի վրա, որ չկա թե համար չէ, գերասի համար ընդհանրապես չկա համար, գերասի ամբողջ աշխարհում գերասը ձեռով են հավաքում, եթե ինքը վաճարքի է, այո, եթե բանի այն մշակման համարը ինքը ապարատ ունի, գալիս է բացվում է ծառի կողքը, թափա տալիս է, բայց դա ուտելու ասեմ պիտի ինքը գերասը շատ դժվար է պահելը։ Հիմա պարոն Խաչատրյան, մենք աստորեն հիմա այս ծրագրերով սենց այգի հիմնելու համար ինչ ծրագիր ունենք։ Բացատրյան, մենք ունենք ինտենսիվ այգու, որը միանգամից պարունակ մարդանքով առաջին տարվա մշակման որոքման համակարգի, եթե արտապաշտպան ցածերի համար ֆինանսավորում է ամբողջությամբ 1 հեկտարի հաշվով մինչև 27 միլիոն դրամ։ Հիմա դուք այդ ստանալու համար ինչ եք ինչ են ներկայացնում ստանալու համար։ Իրենք նախնական պետք է որակավորման որոշակի բարգավորվողը դասընթացի մասնակցի, որ համոզված լինի, որ հիմնական գիտելիքներին չնացած նախաձեռնությունները որպես կարող են մատկենանում, ովքեր նայում են ամենը։ Դիմում են բանկի ներկայացնում են համապատասխան թղթեր։ Իսկ մարդկանց շրջանում ես կարգի այգիների նկատմամբ ինչ վերաբերմունք կա։ Սկզբից որ անում ենք, բոլորը զարմացած են, նախնանում ենք, գալիս են ասում։ Դուք նախ կներեք, ինչքան հասկացա, ավանդական այգեգործությամբ երկար տարիներ զբաղվել եք։ Ես չէ անձամբ, բայց այդ եղել է ամեն ինչ տեղից, հա, ավանդական այգին։ Հետո երբ որ սերունդը փոխվեց, այո, հետո երբ որ սերունդը փոխվեց, ոլորտի մեջ եք եղել, թե որոշել եք մտնել։ Ոչ, ոլորտի մեջ չենք եղել, մեզ նայել են, մեզ հետաքրքրել է ինքը, զուտ այն բանով, որ գեղեցիկ է, սիրուն է, հա, հետո երբ որ ավանդական եղել է այդ այգին, որոշել են, որ մենք նոր սերունդը չի ուզում գնա ջրի, ասում են, մտածենք մի բան, որը ավտոմատացված է, քանի որ ամբողջ աշխարհում կա, ու տենց խորանալով եկել ենք, հասել ենք ամենավերջի տեխնոլոգիաներին այգեգործության դիմադրությամբ։ Այսինքն դե այս ոլորտում դեռ բիզնես չի կարել, նոր պետք է սկսել։ Իսկ ուժ ոլորտում բիզնես փոխվում է։ Իսկ ինչքան աշխատանք ենք ստեղծել։ Մենք հիմա արդեն այգու պահպանման համար ունենալու ենք մոտ 12 աշխատակից։ Բերք հավաքի ժամանակ իհարկե մինչև 50 այս տարի բերք չեք հավաքել, այս տարի էլ չեք հավաքել։ Ունենալու ենք բերք զուտ փորձելու, հասկանալու պահպանման ժամկետները, ինչ ձևով պետքա պահպանենք, ոնց անենք,
Իսկ հետագայում սպարման վերաբերյալ արդեն ունեք պատկերացումներ, ոնց եք սպարելու? Ենթադրում եմ արտահանում եւ ներքին շուկա, եւ ներքին շուկա եւ արտահանում, ինքը միջքան տրված է հենց նախորոք առաջին ուսումնասիրվելա սպառումը, հետո նոր տնկիների հարցը։ Հա, դիտարկենք շուկան, ինչ կա, ինչի պահանջարկ կա, ինչը ինչ գերբատություն ունի ու ինչ արժի շուկայում, հետո ըստ դրա արդեն որոշվել է, որ այս ենք ընտրում։ Ինքը տանձը օրինակ նոր հայկական Հայաստանում չկա, այնպես լայն այս բանը ներմուծվում է հիմնականում։ Իհարկե, տանձան ներմուծվում Հայաստանում։ Եվ եկի չարաջ ասես, բան վարճապետի ենք ուսումնասիրել, որ եթե 5000 տոննա տարեկան տանձաներ կրեն այս որակի, իրենց այս բոլոր հեկտարների վրա տնկածը 200 հեկտարից չի անցնելու, 200 տոննայից, այսինքն իրենք անգամ այս քանակությամբ աճեցնելու ներքին պահանջարկի մի փոքր մասն է առաջարկում։ 5000 տոննա տանձ կարողա դա ճիշտ իմանալով, եթե ես չուսամ Ես հողը մի կտոր աղել առել եք, թե տարբեր կտորվ միջև ստացել եք եվ ուջակով։ Բան որջապետ նաց մենք ընդլայն վենք, ասենք ուզում ենք 5 հեկտար, մատարապես 12 հոգու հետ բանակցուն ենք վա։ Բայց ստեղ սեփականատերությունը ենթադրում եմ ավելի մեծ արդյունք։ Դե մի օրինակի համար մի գործարք գտանք, համաձայնվեցինք, պայմանավորվեցինք, գնացինք, պարզվեց, որ ինքը ժառանգությունը, մի ժառանգը Հայաստանում չի, ինքը համաձայնություն չի տալիս, ու սենց շատ այն ինքը շատ զգայուն է հիվանդությունների նկատմամբ, դրա համար ինքը թանկ է Մալաչա տանձը օրինակ, եթե ճիշտ խորհուրդները լսվի ու կատարվի, ագրոնոմների հետ աշխատանք կատարվի, մեր մոտ մարդ կար լվանում է օճառով, ջուրը բացում էր, լվանում էր իրան սրսկը, հա, բանով շատ ջեմչուկը բացում էր, լվանում էր ու շատ լավ տանձ էր, հետո նոր սրսկում էր ու շատ լավ տանձ էր ստանում, 1500-2000 դրամով ծախում էր կիլոգրամ, դա տանձի հիվանդությունն է, հատուկ որտեր կան, որոնք իրան շաքարի նման պատում են ծառը, ու սրսովորական թույները այդ իր պաշտպանիչ շերտի տակ չեն մտնում, դրա համար էլ ինքը լվանում է, բայց հիմա պետք չի լվանալ, կան նյութեր ավելի լավ, ճիշտ է, գյուղատնտես ունեք, որը ստեղ դես այդ աշխատում, հիմնականում դրսից մալը, դրսից գյուղատնտեսական կադրերի խնդիրը ունենք, քանի որ սա շատ ստեղի համար ոչ սովորական հիմա այս համավարակի հետ կապված բան, այդ օնլայն, իհարկե դա բարդացնում է, որովհետև այս տերևը նկարի, այս տերևի նկարի այս մասը ես տեսնում եմ սա, թե սա մի քիչ բարդացնում է, բայց մի քանի կոնսուլտանտներ ենք վերցրել, հա գերմանական, իտալական, հա հոլանդական, տնկիների մատակարարի հետ ենք աշխատում։ Շատ լավ, շատ լավ, հաջողություն ունենք։ Շատ հետաքրքիր տեղ է, հետաքրքիրը իհարկե երբ որ արդեն ինքը սկսեն ապրանքի վաճառքը, եվ այս այդ վիճակագրությունը երբ իրեն ցանկի շուկայում, ես կարողանում եմ ասել, բայց հետո նաև այդ ինչ ծովմատը չէ կտի վիճակագրությունը դա լավ անում։ Դե միակ բանը այդպիսի բան է կար, կարող այդ թիվը մի քիչ ճշտվի, ես դեսքը տեղեկացնում եմ, եթե ճիշտ է վերջնական թիվը։ Հայց ամբ եպ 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 ամբ
բարձի չա, իրա հարթակով, որ չի դա տալիս է ծանքերը դվել, հավաքել, սա դնում եք տրակտրի վրա, դա տպում է տրակտրից, սա հանգիչն է, որ ապսանում ենք ես մարդում է, սա վարիչն է, որ ապսանել է, արմատներն է, հայն Ինչը շատ օգտակար է, որակական ինչպես եւ մենք կարող ասենք շատ տեղեր նոր բաներ ենք մտածում, նոր բաներ ենք անում, բայց ինքը շատ է մեզ օգնում, օրինակ ես ասացի, որ իտալականը պատվիրելուց մեծ զապասով ենք վերում, որ մարդես մի բան լինի, մեր մոտ լինի։ Հայկականը շատ հեշտ է, որովհետև կարողանում ենք պատվիրենք երեքօրից ընդունել, ու դա շատ է օգնում։ Այսինքն մեզ պետք է կոնկրետ այս քանակի մեծ բան կա, որ դիմանալու հետ կապված իր դիմաց գործում ինչքան երկար կտեվի, քանի տարի է, 10 տարի է, 10 տարի է, հանցերի մինը, հայկականինը, նույնը, 10 տարին, բայց շատ լավ, 10 տարի, 10 տարի, չէ, այգին 15 տարվա, արդի չանքը 15 տարի, 15 տարի հետո ի՞նչ պետք է ապրենք, ձեր գումարը երբ եք հանելու ներդրել։ Հինգերորդ տարին երբ որ սկսվի արտադրական փուլը, 5-6 շատ լավ, շատ լավ, հաջողություն եմ մաղթում, հնարավորություն եմ ներդրել, բայց ինձ արդիկ մարդիկ ոնց են վերաբերվում, զարմանքով, կպից այս բետոնները ինչ էր գողում էր դնում, ով ասեմ սեսան մոտիկ զարտան, ես ինչ եք անում, բետոնները, որ հողի մեջ չտնեիք, ինչ պետք անում էին։ Ես սովորական ոնց ավանդական այգին, չհասանք պրոստային կողմը, ինքը պրոստը ծառեր ատնգած, առուները սարքած։ Ես ա գնում եմ ուրիշ ավանդական այգին, շատ լավ, լավ է, առայ